Legal sport գործակալությունը երկար ժամանակ աշխատում գործում է Մոսկվայում եւ մենք որոշեցինք նաեւ Երևանում բացել գործակալություն։ Legal sport-ի հայաստանյան մասնաճյուղի գործադիր տնօրենը Հայաստանի հավաքականի նախկին պաշտպան Կարեն Դոխոյանն է, նախագծում է նաև գործակալ Խորեն Քալաշյան, ինչպես նաև կազմակերպության գործընկեր Դավիթ Բիշարյանը։ Հավաքված են այնպիսի մարդիկ, ովքեր ֆուտբոլը քիչ թե շատ հասկանում են, վերցնելով նաև Կարեն Դոխոյանի փորձը, իմ փորձը որպես գործակալ երկար ժամանակ աշխատաշուկաներում, ես կարծում եմ, որ հանրության կողմից ֆուտբոլային բնականաբար պետք է ողջունվի լավ։ Մենք ինչ ենք տալիս։ Մենք զբաղվում ենք ֆուտբոլիստի, տալիս ենք իրավական, ֆինանսական խորհրդատվություն, զբաղվում ենք ֆուտբոլիստի PR-ով, նաև ընտրում ենք ֆուտբոլիստներին և տեղավորում ենք այլ ակումբներ։ Մենք փորձում ենք նոր շունչ հաղորդել մանկապատանեկան ֆուտբոլին, որովհետև լավ գիտակցելով, որ հիմքում ընկած է մանկապատանեկան ֆուտբոլը, այսինքն եթե մենք ուզում ենք ունենանք պատրաստի product, մենք պետք է արդեն այսօր սկսենք աշխատել 11-12 տարեկան երեխաների հետ և նրանց այդ աճման կարիերայի ընթացքում փորձենք հարթել այն բոլոր խոչընդոտները, թե արհեստական և թե ոչ արհեստական, որոնք կարող են խանգարել նրանց այդ աճման ընթացքում։ Բնականաբար գաղտնիք չէ, որ ցանկացած հայ ֆուտբոլիստի ցանկությունը հետագայում արտասահմանյան ակումբում հանդես գալն է, եւ ըստ Խորեն Քալաշյանի գործակալության նպատակը հայ ֆուտբոլիստերին դրսում ներկայացնելն է։ Քալաշյանի հետ համակարծիք է նաեւ Դավիթ Բիշարյանը։ Մենք բազմիցս քննարկել ենք դա, թե ինչ ուղիներով կարելի է դա հասնել, եւ այդ ուղիները շատ են։ Դա մեկ ուղի չէ, դա մի քանի ուղի է, որոնք մենք կարող ենք իրագործել եւ ստանալ մաքսիմալ շատ ցանկալի արդյունք եւ այդ ֆուտբոլիստների համար եւ ինչու նաեւ այդ ֆուտբոլիստների առաջընթացը նաեւ մեր երկրին եւ մեր հասարակությանը մեծ ուրախություն եւ հպարտանալու առիթներ կտա։ Հատկանշական է, որ պատանիների ընտրությունը չի սահմանափակվելու միայն ակադեմիաների եւ ֆուտբոլային դպրոցների սահմաններում։ Մենք գիտենք բոլորս, որ շատ ֆուտբոլիստներ կան, որոնք բակերում են ֆուտբոլ խաղում, բայց նրանք դա չեն էլ հաճախում դպրոց, բայց ունեն տաղանդ, որը չի նկատվում կամ չի ուղղակի ուշադրություն դարձվում։ Մենք փորձելու ենք այդ երեխաներին գտնել, բերել դպրոց ֆուտբոլային։ Հոկտեմբերի 17-ից 31-ը Legal Sport-ը Երևանում կկազմակերպի սկաուտի դասընթացներ, որը կվարեն Մոսկվայի բանակի կենտրոնական մարզական ակումբի գլխավոր սկաուտ Անդրեյ Մովսիսյանը և Մոսկվայի Լոկոմոտիվի սկաուտ Արմեն Մարկարյանը։ Հիմնական նպատակը ինչ ենք մենք դա անում։ Մենք փորձում ենք այդ դասընթացների միջոցով ընտրել որոշակի մասնակիցներ, 1, 2 կամ 3, հետագայում իրանց հետ համագործակցելու համար, այսինքն իրանք ամբողջ Հայաստանով պետք է շրջեն և մանգան տաղանդավոր ֆուտբոլիստներ։ Խոսքը վերաբերում է մանկապատանեկան տարիքին։ Ռազմիկ Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Մարզական Երկիր։